Դժբախտ պատահարի զոհը դարձավ Գարիկ Սլավիկի Փութուլյանը, ծնված 1979 թվականին Նինոծմինդայի շրջանի Խոջաբեկ գյուղում։ Սիրելի Գարիկի անժամանակ մահը խորը վիշտ է պատճառել բոլոր նրան ճանաչողներին։ Օրինակելի երիտասարդի կորուստը սգում են հարազատները եւ վշտակցում են ընտանիքին։ Կորցնում ես միանգամից, կորցնում ես առանց նախապատրաստվելու։ Կորցնում ես այն դեպքում, երբ ամենաքիչն էիր սպասում դրան։ Կորցնում ես այն ժամանակ, երբ ընդհանրապես պահը չէր։ Կորցնելուց հետո հասկանում ես, որ տեղը դատարկ մնաց, խոր անդունդ, անարձագանք լռություն։ Կորցնելուց հետո քեզ ես կորցնում։ Հուղարկավորությունը տեղի կունենա դեկտեմբերի 24-ին Խոջաբեկ գյուղում։